Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Արմեն Ռուստամյանը 2024 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2023 թվականի իրավունքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես անշարժ Ռուստամյանը հայտարարագրել է միազգային սեփականության իրավունքով մեկ բնակարան Երևանի քանակեր զեյթուն վարչական շրջանում, որը տարեվերջում պահպանվել է։ Որպես շարժական գույք պատգամավորը հայտարարագրել է 2012 թվականի արտադրության Toyota Magnish ավտոմեքենան, որը նույնպես տարեվերջում պահպանվել է։ Որպես տարեկան եկամուտ նա հայտարարագրել է 10.498.496 դրամ աշխատավարձ ազգային ժողովի աշխատակազմից, ինչպես նաև 3.070.000 դրամ և $210 տրված փոխհարությունների դիմաց ստացված տոկոս։ Ռուստամյանը 36.000.000 դրամի և $5,000 չափով ավանդունի բանկում, ինչպես նաև 1.370.000 դրամի չափով բաժնետոմս Ակբա բանկում։ 2023-ի տարեվերջում նրա բանկային հաշիվներին եղել են $210, 1058 եվրո և 6.978.752 դրամ, իսկ անխիկ միջոցները կազմել են $22,000, 18,000 եվրո և 4,000,000 դրամ։ Պատգամավոր ետ համատեղ բնակվող Էմմա Ռուստամյանը որպես տարեկան եկամուտ հայտարարագրել է 960,000 դրամ կենսաթոշակ, 2023-ի տարեվերջում նրա բանկային հաշվին եղել է $695,000, իսկ անխիկ միջոցները կազմել են $5,000 և $1,000,000 դրամ։